Բարե բոլորին, սիրելիները, Սաննա TV-ի եթերում սկսվում է հերթական վլոգը, եւ ես ինչպես միշտ ես մաղթում եմ բարի դիտում եւ խորհուրդ եմ տալիս դնել ձեր սուրճը թեյը, թե պետ կարծում եմ դա արդեն ավանդույթ է ձեզ մոտ, եւ վայելել մի քանի րոպեները, որոնք կպատրաստեմ ձեզ համար։ Այս պահին Արտաշեսը օգնում է մամային մաքրություն անել, հավաքում է իր խաղալիքները։ Մենք սպասում ենք, որ հեսա մեր պապան ա գալու աշխատանքից, զանգեց, հարցրեց ինչ բերի, մենք մեր ուզած մի քանի բանը ասեցինք, դե ես իհարկե մրգի տեսքով Արտաշեսին էլ ասեցի, որ քաղցը չբերի, էլի միշտ բերի, որովհետև չեմ ուզում չարաշահի, եւ սպասում եմ գա, որպեսզի միասին մի քիչ զրուցենք, քանի օրա չեմ հետևում երկում կատարվող իրավիճակին, հա, հիվանդության հետ կապված, հա, վարակի հետ կապված, չէի հետևում, որովհետև հետևելով շատ տխրում եմ եւ ցավ եմ ապրում, երբ որ տեսնում եմ ամեն ինչ, ու երբ որ տեսնում եմ միջի վիճակագրական հայի պահվածքը, ուզում եմ մի բան ասեմ, ժողովուրդ, ուզում եմ կոչ անեմ բոլորիդ, եթե անգամ վստահ եք, որ վիրուս չկա, եթե անգամ վստահ եք, որ չգիտեմ, սաղ սուտա վիրուսից ոչ մեկ չի մահանում, ես ինքս ձեզ ասել եմ, որ ես էլ եմ գտնում, որ սա հատուկ ստեղծված վիրուս է, ես ինքս գտնում եմ, որ անտիվիրուսը իրականում հեչել անտիվիրուս գուցե չլինի, այլ չգիտեմ, չիպավորում են ասում, ինչ են ասում, հասկացանք, բայց եկեք մեզնից կախված անենք, ժողովուրդ փաստերը ասում են, որ մարդիկ մահանում են, հիմա դիտավորությամբ են մահանում, թե ինչով, բայց մահանում են, եկեք զգուշենք, խնդրում եմ ձեզ, եկեք սցենարներ չհորինենք, մեզ չերևակայենք, բոլորս գիտնական ենք, բոլորս գիտենք ամեն ինչ ոնց է կատարվել, բոլորս տեղյակ ենք բոլոր ներքին կուխնյայի խաղերից, բոլորս մեղադրում ենք քաղաքական գործիչներին, հա, գուցե շատ բաներ ճիշտ եք, բան չունեմ ասելու, եթե ես փաստեր չունեմ կամ հակափաստարկ չունեմ, ի տարբերություն մյուսների ես չեմ պնդում որևէ տեսություն, բայց եկեք զգուշենք, ինչի պիտի անզգուշության պատճառով, մարդկանց հիմարության պատճառով, լսեք, նայում եմ 70 տարեկան պապիկը նստած ավտոբուսում, առանց դիմակ, լրագրողը հարցում է, ինչի դիմակ չեք դնում, սկսում է վրթովել լրագրողի վրա, իբր թե սխալ բան ասել, այ մարդ, դրեք այդ դիմակը, դրեք թող այս անտեր վիրուսը անցնի, մենք էլ հանգիստ չնչենք, ինչի պիտի օրինակ ես ամեն բան պահեմ, մյուսը չպահի ու ես դրա պատճառով տուժվեմ, ինչի համար, եթե անգամ կասկածում եք, մի քիչ հավաքվեք, մի քիչ եկեք տրամաբանորեն շարվենք, արդեն հիվանդանոցներում տեղ չկա, ռեանիմացիաներում տեղ չկա, եկեք մեզնից կախված անենք, թող սուտ լինի, թող իրականում ոչ մի վիրուս է չլինի, բայց եկեք անենք ու տեսնենք դրական արդյունքներ, շատ վրդովված եմ, երբ որ տեսնում եմ մեր քաղաքացիների անտարբեր, անմտածված, ինչ ասեմ, ինչ որտեղ տգետ պահվածքը, բոլորը 21-րդ դարի գիտնականներ են, բոլորը մասնակցել են վիրուսի ստեղծմանը, բոլորը գիտեն անտիվիրուսը ինձ է, իրական ոչ ոք ոչինչ չգիտի, ամեն բան այդ կամ կասկած է, կամ վարկած է, ինչպես իմ խոսքից կարող եք հասկանալ, վրդովմունքս մեծ է, բայց եւ կարծում եմ տեղին է, կոչ եմ անում բոլորիս, եկեք հավաքագրվենք, եկեք խելոք չձևանանք, եկեք գիտակցենք, որ եթե անգամ վիրուսը չկա, թեպետ փաստերն այլ բան են խոսում, մենք մեզնից կախված անենք մեր ու մեր շրջապատի առողջության համար, որ վաղը մյուս օր այնպես չստացվի, որ մեր հարազատները կամ մեր ծանոթները կարիք ունենան բուժման, իսկ հիվանդանոցում իրանց համար էլ տեղ չլինի, սթափվեք, ինչպես կասեր մեծն, ոնց էր ոստիկանապետի անունը, էլ Բովա, սթափվեք գժուկներ, հա, ժորժ ջան, ես շատ եմ մտածում մեր ազգի համար, ես շատ եմ ազդվում, ես շատ եմ վախենում, ես ուզում եմ վերադառնանք մեր նորմալ կյանքի, ես չեմ ուզում վախեցած, սենց կիսա ստրուկի, կիսա ինչ-որ պատանդիկ արքավիճակում տներում փակված ապրենք, եկեք հավաքվենք, բոլորս այդ անտեր դիմակներ դնչին դնելու փոխարեն դնենք բերանին, իրար քիթ մտած իրար չպաչպչենք փողոցներում, այդ անտեր սրճարաններում այդ չուտենք, այդ ամեն սնունդը, որ գուցե պատրաստող այդ պահին վարակված է, մի քիչ զսպեք ձեզ, գիտեմ, որ դժվար է, ես էլ եմ ուզում դուրս թռնեմ տնից, գնամ իմ համար ֆրֆրամ, գնամ իմ համար ինչ-որ տեղ պիցա ուտեմ, հետո գնամ խանութ շոպինգի, հետո գնամ քուրերից տեսնեմ, փաթաթվեմ, պաչեմ,
բայց գիտակցաբար մոտեցեք հարցին ու ամեն բան շուտ կանցնի։ Աշխարհը գրեթե շատ երկրներ հաղթահարել են արդեն կամ փոխվել է, հա, ֆազաներով այդ ամեն ինչը։ Արդեն ավելի թեթև ֆազայի մեջ են։ Իսկ մենք դեռ գնում ենք, աճում ենք, դեպի պիկ են գնում։ Այսքան բան, ներեցեք վրդովմունքս, ուղղակի իսկապես, որ տեսնում եմ կոմենտները այդ պսևդո խելացիների, հոգեկան աշխարհը ստակնու վրա է լինում։ Էլ եմ ասում, կհավատակ վիրուսին, թե չեք հավատա։ Ես էլ շատ բաներ ունեմ իմ վարկածները, հա, վիրուսի, անտիվիրուսի հետ կապված։ Ես էլ եմ գտնում, որ այնպես չի, որ այդ հենց նենց եղավ, ինչո պլան է, ծերերին են ուզում թիվը պակասեցնել, մարդկանց են ուզում, ես համաձայն եմ լրիվ, բայց ես գտնում եմ, որ եթե այդ վիրուսը արդեն կա, եկեք խելամիտ պայքարենք դրա դեմ, մեզնից կախված անենք, որ մեզ ու մեր շրջապատին վտանգի չի ենթարկենք, այդքան մի բան։ Իսկ հիմա ես գնամ, որեն արդեն եկել է, ես դեռ խոսում եմ ու վայելեմ միրգ, էլ չեմ նայելու այդ հաղորդումը, քանի շաբաթա չէի նայում, ասեցի միապ նայեմ, տեսնեմ ինչ է վերջապես կատարվում, նայեցի ու տագնապի մեջ ընկավ, բայց պետք է իրականում, ինչպես ասած, սպահել հավասարակշռությունը և սթափ դատողությունը։ Մամա ակրություն պետք է անենք տանը, իսկ մինչեդ Արտաշեսին լողացրեցին և մազերը չորացրեցին, որտև ինքը թաց մազեր տանել չի կարողանում, ֆենով մի քիչ չորացրեցին։ Չէ, հիմա նոր պետք է անենք, նոր ինքը մտահոգվում է, որ առանց իրա ինչ-որ գործ կարվի տանը, հորենը քաշել է դիվանը, որ տակը պիլեսոսենք։ Սյո, սյո, անում ենք։ Այստեղ պատրաստել եմ մեզ համար ուշընթրիկ, երեքսել որոշեցինք գլազունյա կոչված ուտենք, կամ ինչպես հայրն են ասում գլազոկ, մի փոքր պղպեղ են վրան լցրել, և իհարկե բանջարեղեններ, բարի օրհնությունք։ Խորենը վերադարձավ խանութից, բերեց իմ մրգերի պաշարը, բանջարեղենի, այսօր պատրաստելու ենք Արտաշեսի հետ և ձեզ հետ միասին, ուզում եմ կաբաչկիով ժարիտ անել, հա, ինչ-որ կոտլետներ։ Սա իմ սիրելի գիլասն է, հիմա կլվանամ կուտենք, Արտաշեսը սպասում է պաղպաղակին, մյուս գնումները պետք է սպիրտով աղտահանեմ, չեն մորանա, կտանք ես կո պաղպաղակը, մյուս գնումները պետք է սպիրտով աղտահանեմ, նոր տեղավոր եմ։ Իմիջայլոտ ձուն ես միշտ նախապես լվանում եմ, նոր դրում եմ սառնամ, որտև որ ինչ-որ բան ես ուզում պատրաստես, ու այդ բանին հիշում ես, որ դի լվաս, պատրաստելու ցանկությունը կորում է, իսկ այսպես մի անգամ չաչալվում ես, հետո արդեն կարողանում ես 1-2-3 անգամ հանգիստ պատրաստել, պետք է խաշեմ խորենը նախաճաշի, ավել ճիշտ է ամոտ արդեն ճաշը, մինչև կսարկեմ հիմնական ուտելիք։ Հենց նոր պատրաստեցի իմ համար կոֆե գլասե, քանի որ սիրտս պաղպաղակ էր ուզում, բայց մի պաղպաղակ ինձ համար շատ կլիներ դիետայի հետ կապված, որոշեցի ուղղակի համադրել իրան սուրճի հետ, բայց ոչ դառը սուրճի, ռաստվարի մի կոֆե, գիտեմ որ օգտակար չի, բայց հազվադեպ եմ օգտագործում, սուրճ առհասարակ չեմ խմում, այնպես որ մի հատ վայելեմ ու անցնեմ իմ պատրաստման աշխատանքների, ձեզ հետ միասին իհարկե։ Այստեղ լվացել եմ կաբաչկին կամ դդմիկը, ոնց կուզեք ասեք, սող, կանաչի, հիմա ինձ պետք է գալու իմ քերիչը, որի օգնությամբ էլ այս խորը թասի մեջ կքերենք մեր դդմիկները, ինչի խորը, որովհետև աղենք ցանելու վրան, որ ջուրը դուրս տա։ Դե ինչ, եկեք անցնենք գործի, հուսամ սրա մեջ քերելը հարմար կլինի, վերցնում ենք քերիչը և սկսում ենք քերրտել, միջին ծյով կարելը, հուսամ միջին ծյով կա շատ մեծ չի անում, եկեք ես միջ էնպես անեմ, որ այնպես քենեմ, որ թեքությունը փոքր լինի և շատ երկարով չստացվեմ, հիմա քերենք, հիմա սովորում եմ նստած պատրաստել, որովհետև իմ մոտ մշտական խնդիր ա եղել նստած պատրաստելը, ես միշտ կանգնած եմ անում, անգամ ամենաերկար գործերը, օրինակ տոլմա փաթաթել և այլն, բայց դա շատ հոգնածնող է և մի անգամից հիմա զգացնել է տալիս ինձ, աշխատում եմ նստել, ինչքան որ հնարավոր է, էլի մեկ-մեկ չի ստացվում, խորենը կողքից աննստի, ասում եմ դու ինձ հիշած շուտ, ես
մոռանում եմ այդ բանը։ Կաբաճկին սրա համար չեմ սիրում, տեսեք ձեռքերս ինչ եղավ։ Նյարդայնանում եմ դրանից։ Բակլաժանը, ու, բակլաժանը, պատրջանը, սմբուկ, սմբուկը սևացնում է, կեղևը, սա էլ ինչ-որ սոսնձանման հետ կապվում է, այստեղ բուսնելա ինչ-որ մեկը, ինչ-որ մեկը, այսօր դեղ եմ կսել վրա, սա ենք անցնում, խո ինչքանով էր արել կաբաճկին, կան 200, կան 180 կիլո։ Ասացի ասի, որ դուք էլ իմանաք ուծե, դեռ չեք գնում կաբաճկի, իմանաք էլի։ Սիթյում ավելի թանգա աստք ես խորդը, Սիթից չի առել էր է խորդը։ Ես վերջ ես չեմ նարել։ Չես մեն։ Ես համարը խանում չեմ մտնում, ոչ իմանից է դրեղ չեմ։ Եվ դիետիկ առումով, և ֆինանսական առումով, հետո ես ամառը աշխատում եմ միշտ դուփերով, հա, այդ զիփականներով սառցախցի գցել, որ աշուններ, ձմեռներ, մեկ-մեկ այդպես հրագու պատրաստեմ բաժարանային։ Ահա, այստեղ էլի կարող ես քո ցանկությամբ հավելել ինչ-որ այլ բաժարեղեններ, ես երևի միայն կաբաճկիով անգամ, ու հետո ուզում եմ կարտոֆիլով պյուրե պատրաստել, որպեսի հիմնական հա ուտելի բան է լինի, որտեղ մենակ կաբաճկին բնականաբար կարծում եմ այդքան սիրտ խառնացնելու հատկություն ունենա, եթե մենակ կաբաճկի, հա, մարդը ուտի։ Միջայց այսօր գիշերը հասկացա, որ վերմակները պետք է փոխել, այնքան շոգած եմ քնել, որ դեռ չշոգում վերմակով։ Ես զգացի, որ ես չեմ ծածկվում ընդհանրապես արդեն, պետքա վարակ ծածկոցից, ես արդեն շոգող եմ տեսակով, նկատած կնեք, որ թիմերները անգամ վարակ եմ շատ հագնում։ Է, Աննա, էլ առաջ բանը չես, առաջ գազարել, որ կարում էի ձորկեիս, հիմա սմբուկը, որ ավելի փափուկա կամ սա, ժվարությամբ եմ ձոր, ենց եմ խոսում, ոնց որ ծերացել եմ, հեռախոսս ուզում է ընկնի եկեք ես ուղ եմ, Արտաշես ես, դա է մոտ ուղծավոր, հա, դե նստի, նստի, հա, ինք հոգրիկ օգնական, ինքը արդեն մեծացել ավ ինչ շատ հաճել է, բայց ծնոտատ առաջ մետ սովորությունի, ինքը արդեն մամայի օգնականն է դարձել, տոտոն է դիչացնում ես, կարելի սեղանի մոտ բարձրացնել ոտքերը, ու ես սիրով իրա հետ համագործակցում եմ արդեն, թե վիդիոներում, մենակ, որ մի քիչ էլ բլբլիկությունը թարգի, չէ, անթաց չմիջամտի, այդ այդ ասում եմ, որ ձեզ կամֆորտնի լինի, որտեղ մի երկու անգամ հանդիպել եմ կոմենտներում, մարդկանց խանգարում է ակտիվ խոսքը երեխա, հասկանում եմ իհարկե։ Բան, մենք հիմա քերում ենք, որպեսզի պատրաստենք համով կոտլետներ։ Կոտլետ։ Դա, դու կսիվես կոտլետ։ Դու մենակ բաներ, չես սիրում, անարով ծնունդեր, չես սիրում։ Նու շակալատ էլ չեմ, տա քեզ էսօր, դու արդեն քո պաղպաղակը կերել ես էսօր։ Եթե դու ուտես կատլետը, ես խոստանում եմ, որ քեզ կտա։ Ուրնայ եմ ասկանալով։ Սուպասում, չեմ հաղատում։ Նիմնոշկն է լեսը, լեզուն հանում է, կպցնում է ուտելիքին, էդ էլ իրա նիմնոշկը պապրովը ուղոլում է։ Խորամանք, փոքրիկ խորամանք արջուկա, բայց մամա շատ անհանգստանում քորսը նդակարգի համար, պիտի բանջարեղեն ուտես, միրգ փախք ասում, միրգ սիրում է, ասնա ժվոտ ուրչից, նայչի տոխոչից շակավատ, քո ժվոտիկը, քո ստամոքսը, շատ չարաճճի է, ինքը էլ շատ… Ասկացա, յա խաչուկ շակավատ… Դենց էլ ասեց, հետաքրքիրա, հաստորեն խոսում ակո հետ քո ստամոքսը, հա, ճիշտ հասկացա, մենք պետք ագալու երեք ձում, անգամ գուցե չորց, որով հետև երկու դծմիկի խորդատրվում երկու ձու անել, ես արդեն մի յոգ ութատ կերել եմ, ենպես որ չորց ձու կարծում եմ կնդեսում եմ, Արտաշես, այդ ինձ այն մերուս հանում, հումցաց,
Արտաշեսին պլանավորում էինք տանել գավագործության խմբակ, բայց պլանները խախտվեցին։ Դու գավագործության խմբակի կգնաս, երբ որ վիրուսը անցնի։ Դա։ Հա, սիրով կգնաս, Վալես։ Դա։ Կաշխատես կավի հետ թռա վրա։ Փոփոփո։ Նյարդերդ կհանգստանան, մատորիկան կզարգանա, չէ՞ տղես։ Վանա մամա, նկատիչան, տեսնեք ինչի կուզի։ Վանա մամա։ Մեր քերիչը մի հատ մաքրենք։ Ինձա պիատա։ Եվ հիմա աղեք ցանելու։ Ըստ մեր ճաշակի։ Ըստ մեր ճաշակի աղենք ցանում վրան։ Գիտես ինչ ենք աղը ցանելու։ Տեղակես։ Տեղակես։ Աղենք ցանելու, որ ավելորդ հյութը մեջից դուրս գա ու կոտլետներ անելու ժամանակ մեզ չխանգարի այդ հյութը։ Համբալը։ Շտո։ Գնանք աղը բերենք գանք։ Աղս բերեցի եւ վերադարձա։ Հիմա աչքաչափով խառնեմ, մի հատ էլ իրեն գթալով խառնեմ եւ 15 րոպե կդնենք մի կողմ։ Հետո արդեն կասեմ ինչ պետք է անենք։ Գիտեմ որ շատերը գիտեք պատրաստելու մեթոդը, բայց շատերն էլ չգիտեն։ Օրինակ ես էլ ոչ վաղ անցյալում մի երկու անհաջող փորձ ունեցել եմ, կապված նրա հետ, որ ալյուրը չէի լցնում, որովհետեւ դիետայի վրա է եւ դրա պատճառով կպչունությունը դժում էր։ Բայց այս անգամ ալյուրով ենք անելու, ամեն ինչ տեղը տեղին է լինելու։ Գնացինք, եկեք լցնենք աչքաչափով։ Շատ աղ չեմ անում, վախենում եմ։ Երևի թե քելիք է, հուսամ շատ աղի չարեցի։ Արտաշես ջան, մամային մի հատ ճաշի գթալ կտա՞ս։ Ճաշի գթալ։ Ենք հասկանա ճաշին։ Մեծ գթալ, մեծ գթալ։ Այդ գթալ, ապրիմ տղան։ Շնորհակալ եմ, մենակ պետք չի շպրտել, պետք է տալուղատ։ Հա, փորձես։ Դու գնա մուտիկը նայ, մաման հետո կկանչի քեզելի։ Արդեն սկսել ջուրը դուրս տա։ Ինչ ես անում, փտածրած կաթը առավ գնաց խորենի սուրճի համար փտածրած կաթ ենք օգտագործում։ Ինքը չարաճճի պես վերցնում գնում է։ Արտաշես, խտածրած կաթը փակա, պապան նոր ա բերել, դեռ բացած չի։ Հետո ես չեմ տալու քեզ։ Չի լսում, всё։ Ուրախությունից 7-րդ երկնքում է հայտնվել եւ Հիմա ես ձեզ մոտիկի ցույց կտամ ես զանգվածը։ Ահա, այս տեսակ զանգվածը ստացվում, հիմա իրան դնում ենք միկո եւ սպասում ենք, մինչեւ ջուրը մի լավ դուրս տա։ Անցել է մոտավորապես 20 րոպե, այսքան ջուրա դուրս տվել։ Հիմա ես իմ ձեռքերի օգնությամբ կմզեմ այդ ջուրը եւ կստանանք արդեն 4 ավելի 4 ամեն դեպքում հյուս, որի հետ արդեն կշարունակենք մեր աշխատանքը։ Ահա արդեն քամված զանգվածը եւ հիմա կկտրատեմ այնտեղ սող եւ կանաչի։ Ահա եւ հնարավորինս մանր կտրատված սողը եւ կանաչին։ Հիմա այստեղ կավելացնեմ 4 ձու եւ մոտավորապես 10 ճաշի գթալ ալյուր։ Ընթացքում կհասկանամ ավելի քիչ թե ավելի շատ է պետք։ Արդյունքում փոշմանեցի եւ որոշեցի 3 ձու անել, կարծում եմ 3 հատը հերիք է։ Հիմա մի հատ լավ խառնենք ու անցնենք ալյուրին։ Արդյունքում հասկացա, որ 6 ճաշի գթալը լրիվ բավական է եւ այստեղ համեմունքներից կավելացնեմ կարմիր պղպեղ, սև պղպեղ, իսկ աղը չեմ ավելացնի, մի բաժինը կհանեմ, կփորձեմ, եթե զգամանալի է, նոր աղ կավելացնեմ, որ հանկարծ ռիսկային ինչ-որ քալ չանեմ։ Եվ իհարկե տակացնում ենք արդեն տապակը։ Ահա, տապակը դրված է, ձեթը լցված է, սպասում ենք մի քիչ տաքանա։ Բանջարեղենային խյուսը պատրաստ է, անձեռուցիկներով ապսեմ, որի մեջ պիտի հանենք։ Ձեթոտված, այսպես ասած, կոտլետները պատրաստ են, դնում ենք մի կողմ եւ սպասում ենք արդեն առաջին արդյունքներին։ Առաջին պարտիան գնաց, տշտժոցը պատրաստ է, հիմա հենց որ զգանք հետևի մասը կարմրել, ուղղակի պիտի պատտենք։ Ահա եւ մեր կոտլետները պատրաստ են, իրեն հանել եմ, հիմա մի քիչ իհարկե կսառեմ, վերջում մատուցելուց ավելի գեղեցիկ ապսի մեջ կդնեմ։ Եվս ինձ թվում է 4 այսքան կստացվի այն պորցիայից, որ արել եմ։ Ինձ թվում է, այո, կամ 3 այսքան, չգիտեմ։ Ամեն դեպքում բավականաչափ է, մեծ ընտանիքին մի ճաշի կամ մի ընթրիքի լրիվ կբավականացնի, իսկ մեր նման ընտանիքին 2-3 անգամ կկարողանանք սնվել սրանով։
Ահա եւ իմ ընտրիքը, սիրելիներս, որոշեցի կարտոֆիլը բյուրեաներով փոխարեն, ուղղակի այսպես ուտել, վաղուց չէի գերել։ Գեղեցիկ ձևավորեցի, կոտլետները ամբողջովին պատրաստ են, համը փորձել եմ ուղղակի հրաշքել, այնպես որ խորհուրդ եմ տալիս, դուք էլ անպայման պատրաստ եք, կարծում եմ չեք զղջա։ Վլոգը այսքանով կավարտեմ, փոքրիկ վլոգ ստացվեց ձեզ համար, բայց հուսամ հաճելի րոպեներ ունեցաք։ Մնացեք բարով եւ խաղացեք, ես ձեզ անչափ սիրում եմ։ Գրանցվեք ալիքին, եթե դա չեք արել, լայք դրեք, եթե հավանում եք տեսանյութը, եւ սպասեք նոր վիդեոների։ Առայժմ